Я вам сказал. Ռուս-ուկրաինական պատերազմի 1145-րդ օրը ապրիլի 13-ին բալիստիկ հրթիռների հարվածից Ուկրաինայի Սումի քաղաքում զոհվել է 34 մարդ, որից 2-ը երեխա, տուժել է 117 մարդ, 15-ը երեխաներ են, հայտնում է Ուկրաինայի ներքին գործերի նախարարությունը։ Առաջին պայթյունը Սումիում առավոտյան 10:17-ին էր, երկրորդը 3 րոպե անց։ Կիրակի ծաղկազարդին ռուսները հրթիռներ են արձակել Սումիում խաղաղ բնակիչների վրա դիտավորյալ, որպիսի շատ զոհեր լինեն, եւ սա Ուիտքոֆի Մոսկվա այցից եւ Պուտինի հետ հանդիպումից հետո։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն էլ ուկրաինական անօդաչուների հարձակման մասին է հայտնում։ Ռուսական կողմի տվյալներով հակաօդային պաշտպանության հերթապահ համակարգերը ոչնչացրել են ուկրաինական 52 անօդաչու թռչող սարքեր։ 33 անօդաչու թռչող սարք է խոցվել Բրյանսկի շրջանի, 10 Օրիոլի շրջանի, 3 անօդաչու թռչող սարք ոչնչացվել է Կուրսկի եւ Տուլայի շրջանների, 2-ը Կալուգայի եւ 1-ը Բելգորոդի շրջանի տարածքում։ Սումիի վրա հարձակումը սարսափելի է անվանել ԱՄՆ նախագահը։ Սարսափելի էր։ Ինձ ասացին, որ նրանք սխալ են թույլ տվել, բայց ես կարծում եմ, որ դա սարսափելի է։ Զելենսկիի հրապարակած տվյալներով ռուս-ուկրաինական ռազմական գործողությունների ամբողջ ընթացքում սպանվել է 100,000 ուկրաինացի զինվոր եւ 13,000 խաղաղ բնակիչ։ Զարուհի Սահակյան, Սմբատ Ասլիկյան, Հայլուր։